Մենք առավոտվանից շարունակել են տարբեր անազատության ակցիաներ։ Երեկորվա մեր կառավարության շենքի շրջապակումը շատ կարևոր է։ Մենք ասել ենք, որ ճանապարհներ, փողոցներ արգելափակելուց զատ նաև այսուհետ շրջապակելու ենք կառավարության շենքերը։ Տեսեք, շատ ենք լինում, մեծ գործողություն ենք անում, քիչ ենք լինում, փոքր գործողություն ենք անում, ավելի շատ լինենք, ավելի մեծ շենքեր ենք շրջափակելու։ Մենք ծրագրավորված հետևողականորեն մեր պայքարը առաջ ենք տանում։ Տեսեք, մեր պայքարի որ երրորդ օրն է, օրից օր ավելանում ենք։ Սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ գնում է ճիշտ ճանապարհով, առանց հուսահատության, առանց ավելորդ զգացումների, աննահանջ հետևողական պայքարով, հենվելով առաջին հերթին սեփական ուժերի վրա, այս պայքարը հասցնելու ենք հաղթական ավարտին։ Մենք պետք է ապացուցենք Հայաստանի, հայ ժողովրդի, Արցախի ճակատագիրը որոշելու է հայ ժողովուրդը, մեկ անգամ ևս հաստատելով, Նիկոլը որևէ մանդատ չունի երկիրը նոր զիջումների տանելու։ Սիրելի հայրենակիցներ, շատ են հարցնում, այս ճանապարհով արդյոք հնարավոր է հասնել այն խնդրին, այսինքն դավաճանի հեռացմանը, թե ոչ։ Հարգելի հայրենակիցներ, հանրային լայն ժողովրդական ճնշման տակ իշխանություններին հեռացնելու միակ ճանապարհը սա է, այլ հեծանիվ հորինելու կարիք չունեն, երկրում ստեղծել ամբողջական երկիշխանություն։ Մենք այդ փուլում ենք և օրից օր սա ապացուցելու ենք։ Այս պայքարը նորից են կրկնում, մեկ օրվա, մեկ մարդու, մեկ կուսակցյան, մեկ առաջնորդի շարժում չէ, սա հայ արժանապատիվ մարդու պայքար է։ Հետևաբար, այս պայքարին պետք է մասկազմեն բոլորը, անկախ տարիքից, կուսակցական պատկանելությունից, քաղաքական նախասիրություններից, մասնագիտությունից, գտնվելու վայրից, այսօր մենք այդ ընթացքի մեջ ենք, նաև ձեր շուրջը ուսանողներ, երիտասարդներ, գիտնականներ, բժիշկներ, գործարարներ, պարզ գյուղացի մարդիկ, ով իր ամենօրյա աշխատանքը թողել այսօր այս հրապարակում է։ Հետևաբար, սա համաժողովրդական և համազգային շարժում է։ Սիրելի հայրենակիցներ, հակահայ ծրագրեր իրականացնողները, մեր ապագան մեզնից խլողները դիմադրության պետք է հանդիպեն ամեն տեղ, իրենց աշխատավայրում, փողոցում, սրճարանում, արտերկրում, բոլոր նրանք, ովքեր մեզանից խլել են մեր արժանապատվությունը և երկիրը տանում են դեպի անդունդը, պետք է ամեն օր արժանանան ձեր դիմադրությանը։ Մենք հերթով գնալու ենք բոլորի հետևից։ Տեսեք, իշխանությունը այլևս որևէ հնարան չունի, սիրելի հայրենակիցներ։ Միակ հնարանը ոստիկանական բիրտ ուժն է, որ ամեն օր տարբեր կերպ շինծու մեղադրանքներով
փորձում են ապօրինի ձերբակալել և կալանքի տանել մեր պայքարի ընկերներին։ Ես ուզում եմ կարդալ մեր ընկերներից մի քանիսին, ովքեր ապօրինի կեղ շինցում մեղադրանքով այս պահին գտնվում են կալանքի տակ։ Արամայիս Բխիթարյան, Ալեքսան Ալեքսանյան, երեք պատերազմի մասնակիցներ, ովքեր մեր պայքարի առաջամարտիկն են, կեղծ մեղադրանքով գտնվում են կալանքի տակ։ Ծափահարեք և ողջունեք մեր ընկերներին։ Ազատ Մուրադյան, Գոր Սարգսյան, Գոր Մատևոսյան, Տարոն Մանուկյան, Արսեն Մարտոյան, սրանք են երիտասարդներն են, որ ամեն օր տեսնում էի քարտակում, 44 օրվա պատերազմի մասնակից, Արսեն Մարտոյանը դիավոր, բոլորը մեզ այս օրերին կալանավայրերից մի ուղերձում են, իրենք պինդ են, ամուր են, և մենք այդ գործը պետք է շարնակենք։ Գերասին Վարդանյան, Վելիխան Խլգացյան, Դավիթ Ավակյան, Էմա Սարգսյան, Ավետիք Չալաբյան, սրանից առաջ, արդեն 6 ամիս կալանքի տակ է, Նարեկ Մանտաշյանը, Արամ Գասպայրյանը, Վանաձորին տրված քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, Արամ Մկրճյանը, Մեր Թամայքի քաղաքապետ Հարություն Մանուչայրյանը, կամ բազմատիվ այլ անունը, ինչ եմ ներկայացնում, ժողով, այս մարդը, իշխանությունը վերջին փրփուրներից է կախված, փորձում են այս ճանապարհով այս պայքարը լրացնել, չի ստացվելու, հետ չեն կանգնելու, նահանջ չկա, եկեք ողջունենք մեր ընկերներին ու խոստանանք, որ այս գործը շարունակելու ենք մինչև վերջ։ Սիրելի հայրենակիցներ, մենք ի սկզբանե գիտեինք, այս պայքարը դյուրին չի լինելու, այս պայքարը ենթադրում է դիմանալ նաև հալածանքների, դիմագրավել ճնշումների, տեղիք չտան սադրանքների, այս պայքարի հաջողությունը պահանջում է նաև տոկունություն և զոհաբերություն, որովհետև մենք գործ ունենք հայրենադավ, սրիկա, աթոռից կառչած մի իշխանության հետ, բայց մենք հաղթելու ենք, հաղթելու ենք, որովհետև միասին ենք, հաղթելու ենք, որովհետև մեր մեջ, մեր կողքի ունենք ձեր պես արժանապատիվ հայրենիքներ, ովքեր պատրաստ են իրենց հայրենիքի համար գնալ մինչև վերջ և դեպի հաղթանակ։ Ուրեմն, բոլոր այդ ճնշումները, սադրանքները, սիրելի հայրենակիցներ, մեզ ընդամենը ուժեղացնում են, հետևաբար տեղիք չտակ որևէ բանի, մենք ասել ենք սա սրբազան պայքար է, իմացեք, որ ինչքան շատ են հետապնդում, ուրեմն այդ խուճապը ավելի մեծ է, ծիծաղեք, բանի տեղ մի դրեք, դրանք այլևս գոյություն չունեն, Նիկոլ չկա։ Լոր, մեզ ինչքան շատ եք ու ինչքան լավն եք, մենք այսենց գնալու ենք առաջ, երկրում հաստատելու ենք ամբողջական երկիշխանություն ու հասնելու ենք սրանց հեռացմանը։ Ուրեմն, վաղվա մեր ծրագրերի մասին, մենք վաղը մեծ հայահավաք և երդ չենք նախատեսը, վաղը ամբողջ ես հարտակը հատկացնում ենք ծրագրային և բովանդակային քննարկումներին։ Նախ ժամը մեկին տեղի ունենա մինչև երկուսը մշակութային ծրագիր, ժամը երկուսին ես հանդես կգամ ծավալուն մամուլի ասուլիսով, ժամը երեքին
ձեզ հայտնի մասնագետների մասնակցությամբ ստեղ տեղի ունենալու երկրի սոցիալ տնտեսական իրավիճակի մասին մեծ քննարկում, նաև խոսվելու է մեր ապագա ծրագրերի եւ անելիքների մասին։ Այնուհետև 16:30 տեղի ունենալու մյուս քննարկումը, որտեղ հրավիրված են լինելու բազմաթիվ պրոֆեսիոնալ մարդիկ, իրենց գործի իմացությունը բանիմաց մարդիկ, ովքեր ներկայացնելու են անվտանգության բլոկում երկրում ստեղծված իրավիճակը և անելիքները։ Իսկ 18-ից հետո, ժամը 18:00-ից հետո տեղի ունենալու մշակութային ծրագիր։ Վաղը մենք ամբողջությամբ մեր օրը հատկացնելու ենք ծրագրային մեր դրույթներին, կազմակերպելու ենք բովանդակային քննարկումներ, հաշվի առնելով, որ վաղը շաբաթ օր է, պետական հիմնարկները չեն գործում, անազանցյան ակցիաները այդ արդյունավետությունը չեն ունենալու, օգտվելով այդ հանգամանքից, վաղը ամբողջ օրը հատկացնելու ենք նման քննարկումներին։ Բոլորիդ մենք հրավիրում ենք, վաղը շատ լավ առիթ է համատեղ երկրում ստեղծված իրավիճակից, մեր ապագա ծրագրերից, երկրի անվտանգությունից, սոցիալ-տնտեսական իրավիճակից խոսելու և մեր ծրագրերը այդ ֆորմատով ձեզ ներկայացնելու համար։ Իսկ կիրակի օրը, ժամը 18:00-ին այս հրապարակում հրավիրում ենք համահայաստանյան մեծ հայահավաք։ Սիրելի արենակիցներ, սա մեր վաղվա ծրագրերն էր, որ ձեզ ներկայացրեցի, նորից կրկնում եմ, կիրակի օրը 18:00-ին մեծ հայահավաք։ Այս հետ կազմակերպված հետևողականորեն գնում ենք առաջ, հետքան